Հայաստանի ազգային ժողովը նոր նախագահ ունի 102 կողմ ձայներով խորհրդարանի խոսնակ ընտրվեց Հայաստանի հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Սամվել Նիկոյանը խորհրդարանի ղեկավարի թափուրտեղի համար պայքարում էին երկուսը հանրապետականից Սամվել Նիկոյանը եւ ընդդիմադիր ժառանգությունից Լարիսա Ալավերդյանը Ձայները բաշխվել են հետեւյալ կերպ Լարիսա Ալավերդյան կողմ 4 դեմ 102 Սամվել Նիկոյան կողմ 102 դեմ 4 այսպիսով Հաշվի չանձնաժողովը միաձայն հաստատում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի ընտրվում Սամվել Նիկոյանը։ Շնորհավորում եմ, պարոն Նիկոյան։ Ժառանգությունը 6 պատգամավորով է ներկայացված խորհրդարանում հանրապետականի թեկնածուն ուներ կոալիցիոն 3 կուսակցությունների աջակցությունը։ Ժառանգության թեկնածուին չպաշտպանեց դաշնակցությունը, ինչպես խմբակցության քարտուղար Արտյուշ Շահբազյանը փոխանցեց մեր ռադիոկայանին, իրենք ազատ քվերակության որոշում էին կայացրել։ Կեսօրից հետո քվերակության եկած Սամվել Նիկոյանին հաշվից հանձնաժողովի անդամները տեղեկացրին։ Երբ որ Լարիսային հարցրեցինք, ասեց ես պարոն Նիկոյանն եմ քվարկելու։ Այո, ես էլ եմ նրա նման քվարկելու։ Ես ու նա օրինակին եմ երկվելու։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչները պնդում են, թե մեջբերում են մարտի 1-ի բացահայտումը տապալողները պարգևատրվում են այժմ։ Հիշեցնեմ, ազգային ժողովի նորընտիր նախագահը մարտի 1-յան իրադարձություններն ուսումնասիրող նախկին խորհրդարանական ժամանակավոր հանձնաժողովի նախագահն էր։ Լրագրողներից մեկը այս պնդումը հիշեցրեց Նիկոյանին։ Մարտի 1-ի կեսագրության մեջ իր աշխատանքային գործունեությանը տասնուց ստացած է լինում կատարել բազմաթիվ հանձնարարություններ ուսակցական եւ պետական։ Իսկ եթե ավելի անկեղծ ասեմ, ինձ համար հանրային նշանակություն ունեցող եւ կարեւորությամբ, որտեղ ես մեծ ոգի եմ դրել էներգիա առաքելություն կամ դա մարդու մեկի հանձնաժողովի կատարած գործունեությունը։ Քվեարկության ընթացքին հետևող հաշվիչ հանձնաժողովի անդամ ժառանգության ներկայացուցիչ Անահիտ Բախշյանը չէր նկատել միմյանց փոխարեն քվեարկություն ուղղորդում ու մոգտին քվեարկեն։ Ավելորդ ջանքեր պետք չէ որ գիրառեն, որտեվ ամեն ինչ որոշում է ոչ այստեղ եւ ոչ այս քվեարկությամբ, ցավոք սրտի։ Մեր երկիրը կուսակցա պետություն է եւ այն որոշումները, որոնք պետք է իրապես քվեարկությամբ եւ ընտրությամբ կատարվեն, ցավոք դրանք այստեղ չեն որոշում։ Հանրապետական կուսակցությունը այսօր հավաքել էր իր ողջ ներուժը խորհրդարանի ղեկավար ընտրելու համար, այսօր խորհրդարանային եկել նաև այն օրենսդիրները, որոնք վաղուց չէին եկել աշխատանքի։ Խոսքը հիմնականում գործարար պատգամավորների մասին է, Սամվել Ալեքսանյանը եկավ իր հաստատ որոշմամբ։ Դուք ժառանգության հետ շատ լավ հարաբերություններ ունեք ու մոգտին քրակերեք։ Նիկոլյանը։ Ձեր համար պարշու մոգտին քրակերեք։ Նիկոլյանը։ Խորհրդարանի ղեկավար ընտրելու համար ազգային ժողով էր եկել նաև խորհրդարանի նախկին խոսնակը Հովիկ Աբրահամյանը։